Ուկրաինայի հարավում թեժ մարտեր են ուկրաինական զինուժն ամբողջ գիշեր կրակի տակ է պահել Խերսոնի շրջանի Նովայա Կախովկա բնակավայրը, հայտնում է քաղաքի վարչակազմը։ Նշվում է, որ 4 անգամ հրակոծվել է բնակավայրը, հարվածները ենթադրաբար Կախովսկայա հիդրոէլեկտրակայանի ուղղությամբ են եղել։ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ իր զորքը տարբեր ուղղություններով է հարձակումներ սկսել, սակայն նա չի հստակեցրել կոնկրետ ուղղությունները, նշելով, թե ռուսներն այդպես անակնկալի կգան։ Պետք է փուլ առ փուլ ապա օկուպացնենք մեր հողերը, ասել է Զելենսկին։